Գաղտնի նկարանումներ, իրական պատմություններ ու բացառիկ տեսարաններ եւ այս ամենը ականատեսի աչքերով։ Ականատեսն է նոր ու հետաքրքիր պատմություններով։ Կոռուպցիան ներկայացնելու կամ բացահայտելու համար կան բազմաթիվ միջոցներ։ Երբ այս առիթով ռեժիսորական մոտեցում է կիրառվում, թեման դառնում է ոչ միայն կարևոր, այլև հետաքրքիր ու դիտարժան։ Մեր ամենաերիտասարդ ականատեսը, նրա ընկերները, կոռուպցիոն պատմությունների ներկայացման ռեժիսորական նորարարությունները։ Կոռուպցիան տարիք չի հարցնում, երիտասարդները կոռուպցիայի զոհ, անկեղծ պատմություններ։ Ծանոթի միջոցով տալիս եմ, գործի եմ տեղավորվում։ Կոռուպցիան զանգվածային չարիք, երիտասարդ ականատեսներն անձամբ են բախվել կոռուպցիային, անձամբ զգալով դրա հետևանքները։ Ականատեսը ներկայացնում է Սեդա Գրիգորյանին, նա հրավիրեց իր ընկերներին հակակոռուպցիոն փարթի։ Կրթություն, ոստիկանություն, զինված ուժեր, առողջապահություն, հարկային դաշտ, բոլոր թեմաները, որոնք մենք այսօր քննարկել ենք։ Երեկոյի ամենաանկեղծ խոստովանանքը ականատեսինն է։ Այս տարի ես բախվեցի կոռուպցիայի, երբ որ դասախոսը իր գիրքը վաճառում էր մեր վրա, ու ես ստիպված եմ այդ գիրքը գնել։ Երիտասարդներ, ովքեր անտարբեր չեն, լավ գիտեն իրենց անելիքը։ Երեք չառաջորն եմ վերջ անգամ տվել դուք։ Ես տվել եմ ծառայության ընթացքում։ Ականատեսի փորձագետը դոկտոր Մարատը նոր սերնդի էնտուզիազմի եւ կոռումպացվածության անկեղծության մասին։ Այն է հետաքրքիր, որ այդ երիտասարդները իրենք նաեւ խոստովանեցին, որ դրանցից ոմանք իրենք են ինչ-ինչ առիթներով կաշառք տվել։ Կոռուպցիան թմրանյութի պես ամենադյուրին եւ վտանգավոր ճանապարհն է, ում դիմել ամենածանր պահին։ Ականատես Սեդան եւ նրա ընկերները, իրական պատմություններ կոռուպցիոն փարթիից։ Այս պահին Սեդա Գրիգորյան իր ուսումը շարունակում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ֆլորիդայի համալսարանում նա ուսումնասիրում է մեդիա ոլորտը։ Մինչ ներկայացնելը թե Սեդան ինչպես է տեսել ու նկատել կոռուպցիան, նախ ներկայացնենք թե մենք ինչպես ենք տեսել ու նկատել Սեդային։ Ով ավելի լավ ֆրասուն կամերան։ Նրա գործիքը մորաքրոջ նվիրած իրողական տեսախցիկն է, նկատում, նկարում է իրեն հետաքրքրող ամեն ինչ։ Երբ փոքր էր Ֆելինին ու Փելեշյանին չէր ճանաչում, բայց ռեժիսոր դառնալու մասին երազում էր, նույնիսկ հայտարարեց առաջին հարցազրույցի ժամանակ։ Ես երազում եմ ռեժիսոր դառնալ, միաժամանակ նաև լինել իմ ֆիլմերի սցենարի հեղինակը։ Երևակայող է, երասկոտ, բայց միևնույն ժամանակ իր խոսքի տերը։ Ազատ ժամանակն անցկացնում է միայն գրադարանում։ Սարոյանն ամբողջությամբ է կարդացել, բնագրոկը կրկնի սխրանքը, հիմա անգլերենն է կատարելագործում։ Սարոյան կվերցնեմ, իմ ամենասիրած գրողներից մեկին, տեսեմ անգլերեն ոնց է հնչում։ Սովորում է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի վավերագրական կինոռեժիսուրայի 4-րդ կուրսում, ունի 2 վավերագրական ֆիլմ, մասնակցել է ուսանողական փառատոներին, մոտորերս էր կմեկնի ԱՄՆ ամերիկան կինոռեժիսուրան շոշափելու համար։ Մարի մենքսի տեղը ասած է, մի հատ աղջիկը։ Բարթուհին։ Բնապահպանների կողքին է, նրանց հետ գոռում ու պաշտպանում է կանաչը։ Կոռուպցիան չի կարող Հայաստանում հանգիստ ապրել, քանի դեռ նրա ձեռքից չեն խլել իր սիրողական տեսախցիկը։ Ուշադրություն, Սեդա Գրիգորյան 18 տարեկան, ամենաերիտասարդ ականատեսներից մեկը։ Եվ այսպես մեր ականատեսին ապագա ռեժիսոր Սեդա Գրիգորյանին մենք տվեցինք տեսախցիկ եւ ասացինք. «Փնտրիր կոռուպցիան»։ Նա էլ հրավիրեց իր ընկերներին եւ նկարանեց այնքան երկար, մինչեւ վերջիներս անկեղծացան ու պատմեցին, թե ինչպես է իրենց հետ վարվել կաշառակերությունը։ Մի քանի օրերի ու տասնյակ ժամերի անկեղծ զրույցների լավագույն ընտրանին մեր ականատեսի աչքերով։ Ինձ ասացին, որ ռեժիսորական մոտեցում ունենամ կոռուպցիայի թեմային։ Ես հիշեցի Կարմիր կոճակ խաղը, երբ որ այսպես շրջանով նստում են ու ինչ-որ մեկը ձեռքերով իբրև թե փոխանցում է Կարմիր կոճակը ու չգիտես թե ում փոխանցեց թե չէ, ու մի տեսակ ասոցիացիա առաջացավ կոռուպցիայի հետ, երբ որ կաշառքն էլ այդպես թաքուն տալիս են, չգիտես ինչ տվեց, ինչքան տվեց, թե չէ։ Ես հավաքեցի երիտասարդների խումբ, տարբեր ոլորտներ ու շերտեր ներկայացնող, կար աբիտուրիենտ, որը հիմա նոր պիտի ընդունվի, տղաներ, որոնք արդեն ծառայել են եւ բուհն են ավարտում,
աղջիկ, որ արտասահմանում է սովորում, եւ մենք վերցրեցինք 4 ոլորտ, որոնք պետք է քննարկեինք։ Կրթություն, ոստիկանություն, զինված ուժեր, առողջապահություն, նաև հարկային դաշտ, բոլոր թեմաները, որոնք մենք այսօր քննարկելու ենք։ Եկեք կոռուպցիայի պատճառը ուղղակի պարզաբան է։ Պատճառը դա մարդու էությունն է, առաջինը, բայց նաև կա երկրորդ պատճառ։ Բոլոր այս ոլորտում աշխատող մարդիկ ստանում են շատ փոքր աշխատավարձ, շատ, որը ուղղակի իրան չեն կարող գոյատևել։ Այսինքն ոնց է կառուցված ֆիլմը, հա, ինքը կառուցված այսպես, որ ես երիտասարդ եմ, մտնում եմ մեծերի կյանք, բախվում եմ կոռուպցիայի ու ինձ ինչ որ կամ օգնող ձեռքապետ կամ մի բան է պետք, որ ես հաղթահարեմ դա։ Ու իհարկե երիտասարդի ուսանողի համար առաջնահերթը այդ կրթական ոլորտն է։ Մեր դասախոս գրողների միության Ռոմանո Սահակյանի խոսքերը, ասենց արդեն դարն է առուծախի նամուս աբուր առուծախի։ Քուրիկս սովորում էր որոշակի բուհում։ Ինչալուց ասեմ, քուրիկս շատ լավ էր սովորում։ Քննության մտավ, ինքը պատասխանում է, իրան ասում են 15000 դրամ բեր, քո պատասխանելը ինձ չի հետաքրքրում։ Այս տարի ես բախվեցի կոռուպցիայի, երբ որ դասախոսը իր գիրքը վաճառում էր մեր վրա։ Մի կիսամյակ ես խուսափեցի դրանից, ես ռեֆերատ ներկայացրեցի, ասացի, որ աշխատել եմ, խնդրում եմ աշխատանքը գնահատել։ Այս կիսամյակ նույնիսկ այդ չանցավ ու ես ստիպված եմ այդ գիրքը գնել։ Մենք եք ճիշտ ասենք, ինչքան բուի որակը բարձր է, ինչքան բու ավելի լուրջ, որ կազմակերպության ես ներկայացնում, այդքան կոռուպցիան ավելի քիչ է այնտեղ։ Առաջ ծանոթի միջոցով էլի ասենք թե ես ավարտել եմ բուհը, $1000 կամ $2000 տանում եմ ծանոթի միջոցով տալիս եմ, գործի եմ տեղավորվում։ Հիմա մեր մոտ էտել է մաղվում։ Հիմա այդ բանն է գնում, որ ընդունենք այն մարդուն, ով կարող է այս աշխատանքը անել։ Իսկ դա արդեն կգնա դեպի, որ խելքը կգնահատվի։ Իսկ ինչ մնում է 60000 դրամի, որ մարդը պրոֆեսոր է ու այդ աստան, դա մեղավոր է մեր պետությունը, մեր իշխանությունը։ Պետք է բարձրացնեն գոնե պրոֆեսորներին, որ հետագայում մեր երկիրը, ասեն թե չլինի, այսպես ասած, ջեջկը մազգով էլ սաղ թողում գնում են։ Բանակի հարցով երեխեքը բավականին կիսվեցին, թեև ինչ որ բաներ անկեղծ լինեմ տեղ չգտան եթերում, որովհետև նույնիսկ մի քիչ շատ էին անկեղծացել տղաները, հետո իրենք էլ ասին, որ չարժի այդ աստիճան մանրացնել։ Ինֆլյացիան բանակի գներին կազմում է մոտարապես 100%։ Բանակի գներից ավել մենակ Զիմբաբվեում է 1 միլիոն ինֆլյացիա։ Դոլարի կուրսը չի ազդել, գների բարձրացման վրա։ Կրիզիսը բանակի վրա չի ազդում, այդ լրիվ ուրիշ ոլորտը չի օգնում։ Դու անկեղծ լինենք, այդպես տխուր չէ վիճակը։ Կան այսօր արդար մարդիկ, այս տարի ուղղակի առողջական խնդիրներով բանակից 1 տարեկետում են ստացել, ընդհանրապես ոչ վճարել են, ոչ ինչ-որ խնդիր է առաջացել։ Ընդհանուր մանով նշեցին ամեն ինչ, նույնիսկ թիվը նշեցին, ոնց է պետք խուսափել բանակից եւ այլն, բայց ներքին բանակային ինչ որ հարցեր խնդրեցին թաքուն պահել։ Ինձ թվում է բան, ամենավառ օրինակը, որը որ էլի, պրինցիպի, ոչ բոլորն են կոռուպցիային որ դասում, ուսանողական հիվանդանոցների նրանց եկամուտի մեծ մասը ստանում են քննությունների ժամանակ։ Մարդիկ, երբ որ պատրաստ չեն քննության, չեն գնում քննության, կամ ասենք գնում են վատ են պատասխանում, ստանում են այսպես կոչված նիավկա, ու հետո գնում են ուսանողական հիվանդանոց 9000 դրամով ստանում են տեղեկանք, որ իրենք այդ օրը հիվանդ էին։ Հետո այդ տեղեկանքը տանում են դեկանատ։ Դեկանատում բոլորը գիտեն, որ ինքը 9000 դրամ է տվել հիվանդանոցում ստացել բերել է։ Ու մի խոսքով էլի դա ուղղակի ստացվում է միած ինչ որ абսուրդ համակարգ։ Իհարկե ամեն ինչ գալիս է մարդուց նախ եւ առաջ ու մարդու ներքին չափանիշները ինչքանով են իրան թույլ տալիս գնալ այդ քայլին։ Ասենք ասում են 5000 դրամ, դու ասում ես մեծ տղա ես չես ամաչում, պարոն կապիտան, ինչ 5000 դրամ, ավելի լավ ասես պետությանը մուծեմ, ու տենց 10 օր են իրան անում, 20 օր ինքը դրանից հետո չի ուզում այդ 5000 դրամը։ Այսինքն մենք համ ընդեղ ենք անում, համ ընդեղ, հետո անում ենք, հետո շուր են գալի բողոքում ենք, տեղի մեզանից ուզեցին։ Դրա համար պետք է իմ կարծիքով պետք է ամեն մարդ անի ինքը իր համար ու ամեն մարդ իր մեջ պայքարի դրա։ Ոչ չկրկնվի ու չշարունակվի ամեն ինչ։